Պաշտպանության բանակի զորամասերում շարունակվում է անձնակազմ ինստանդով ապահովելու նոր տարբերակի ներդրման գործընթացը։ Հանրապետության հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված եւ մարտական հերթապահություն իրականացնող պաշտպանության բանակի զորամասերից մեկում եւս անձնակազմի սննդի մատուցումը այսուհետ կիրականացվի քաղաքացիական կազմակերպության կողմից։ Ճաշարանի բացման արարողությանը մարտի 29-ին մասնակցել են նաեւ Արցախի հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ մայոր Ջալալ Հարությունյանը եւ պաշտպանության բանակի հրամանատարի առաջին տեղակալ շտաբի պետ գեներալ մայոր Կամո Վարդանյանը։ Բանակի հրամանատարը շրջայց է կատարել նորակառույց ճաշարանում, ծանոթացել սանիտարահիգենիկ պայմաններին, մատուցվող սննդատեսակներին, շփվել զինծառայողների ու սպասարկող անձնակազմի հետ։ Զորամասի նորակառույց ճաշարանի պայմանների ու սննդի մատուցման նոր տարբերակի վերաբերյալ զորամասի զինծառայողները արտահայտելով իրենց գոհնակությունը, նշում են, որ ճաշատեսակները պատրաստված են որակով, իսկ սպասարկումը կազմակերպվում է բարձր մակարդակով։ Ժամանակը լավ, բայց հիմա ավելի լավ է։ Ուտելիքը շատ համեղ է։ Շատ շնորհակալություն ես նոր ճաշատեսակի համար։ Ուրախ եմ, որ միջև ծառացա վերջ այդպես ավեսով հաց ենք ուտելու, զինվորները կուշտ են լինելու եւ իմ մտածելով այս ճաշարանը ամեն ինչ ազդելու է ծառայության վրա։ Մատակար ընկերության ներկայացուցիչ Կարեն Առաքելյանի խոսքով զորամասում անձնակազմի սննդով ապահովելու գործընթացը մշտապես իրականացվելու է բարձր մակարդակով։ Գործընթացն էլ մշտապես կգտնվի ինչպես բանակի համապատասխան կառույցների, այնպես էլ տվյալ ընկերության ղեկավարության մշտական վերահսկողության ներքո։ Շատ մեծ պարտավորվածություն է կերակրել զինված ուժերին, բայց այդ պրոցեսը ընթանում է եւ զինված ուժերը ամբողջությամբ այդ պատվիրակում անցնելով քաղաքացիական կազմակերպություններին, ճիշտ է, շատ դժվար, շատ պատասխանատու, բայց ամեն ինչ շատ լավ ու նորմալ է լինելու, որակը չի ընկնելու, ընդհակառակը գնալով ավելի բարձրանալու է, ավելի կատարելագործվելու է, ճաշատեսակները ավելի բազմազան են դառնալու։ Հավելենք, որ բազմաթիվ փոփոխված ճաշատեսակներից բացի Կիրակի օրերին որպես հիմնական ճաշատեսակ զինվորներին կմատուցվի նաև խորոված եւ այլ ավանդական ուտեստներ։